Պարոն Գաբրիելյան, ինչ կարող եք ասել Գագիկ Ծառուկյանի շուրջ ստեղծված այս գործընթացների հետ։ Հայաստանի բազկամարտի ֆեդերացիան իր աջակցությունն ու զորակցությունն է հայտնում Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Գագիկ Ծառուկյանին եւ մաղթում նրան շուտափույթ ազատում։ Պարոն Ծառուկյանը միշտ եղել է սպորտի կողքին, աջակցել է սպորտսմեններին եւ արել ամեն ինչ, որպեսզի Հայաստանի եռագույնը ծածանվի երկրագնդի յուրաքանչյուր երկրում։ Մենք մաղթում ենք նրան շուտափույթ ազատում եւ շատ շուտ, որ գա, հասնի, մեր կողքին լինի, սպորտսմենների կողքին լինի։ Դուք անձնական շփում եւս ունեցել եք պարոն Ծառուկյանի հետ, ընդհանուր առմամբ ինչպես կգնահատեք նրա ավանդը սպորտում։ Նա մեծ լումա ունի հայրենական սպորտի զարգացման մեջ, այո, ես նրա հետ երկար տարիներ ծանոթ եմ, հենց Հայաստանի բազկամարտի ֆեդերացիայի հիմնադրման ակունքներից մեծ ներդրում է անում հայրենական սպորտի զարգացման մեջ, թե Հայաստանում եւ թե Հայաստանից դուրս։ Մեր խորին շնորհակալությունն ենք հայտնում պարոն Ծառուկյանին եւ մաղթում նրան շուտափույթ ազատում։